Հարգելի գործընկերներ, այսօր որևէ մեկը կարող է ասել, որ գյուղացին գտնվում է լավ վիճակում, որ հեղափոխությունից հետո անցել է 1 տարի, ամեն ինչ լուծվել է եւ այլ եւ այլ։ Շատ բարի, ապահովագրությունը ունենք, բայց մեկը ինձ չի ակասում, ասենք մենք ինչ ենք ասում։ Եղել է աղետ, կարկտահարություն, ցրտահարություն, պետք չի միլիմետրով դնել այդ 50%-ը։ Կա արբանյակ, կա թվային տնտեսություն, դնում ենք, ասում ենք, ժեստ է անում պետությունը, պետությունը ասում է, ես իմ ֆունկցիան լիարժեք չեմ կարող կատարել քո նկատմամբ։ Գոնե սրանից օրենքով ազատ ենք։ Գյուղացին կարող ասի, եղբայր, պետությունը իմ մեջքին կանգնած է, պարզ հասարակ դրամաբանություն է, որ գյուղացին զգա, որ պետությունը առաջի քայլով սա է անում, երկրորդ քայլով անպայման պետք է փոխատուցի, չէ՞ որ աղետ է եղել, ո՞վ պետք է գյուղացու մեջքին կանգնի։ Պետությունը հիմա մեկ քայլերով, բարգավաճ Հայաստանը սա առաջի օրենքն է, հաջորդ քայլերով բերելու է նորից օրենքով պարտադրի այդ փոխատուցումները, որպեսզի լինի, և մենք գնում ենք նրան, որ ես ասեցի ժեստը պետք է անենք, Թունյանը ասում է թանկ է նստում, այժմ թող նստի, ո՞վ ասում, այսօր արբանյակ ունենք, արբանյակը նայում է, էլ եմ կրկնում, եթե մենք 5000 դրամ, 7000 դրամ պետք է տանք, 100-200 դրամի համար չպետք է գնանք, ժլատություն անենք, պետությունը ասի, որ 48 կամ 7% է եղել, սա քաղաքական բնույթի որոշում է, դասական տնտեսագիտական առումով մենք չպետք է վերլուծություններ անենք, սա ասում է, որ պետությունը կանգնած է գյուղացու կողքին, որպեսզի գյուղացին գոտե պնդվի, ամրապնդվի և իր քայլերը առաջ տանի։ Ավելին ասեմ, պետք է նաև սրա հետևանքով նաև վարկերը սառեցնել, այսինքն սա առաջի քայլ, երկրորդը վարկերը սառեցնել, երրորդը փոխհատուցումներ անել և չորրորդը ցույց տալ, որ իսկապես պետությունը ստեղծում է այն միջավայրը, որով Հայաստանում գյուղատնտեսությամբ զբաղվելը կարող է արդյունավետ լինի։ Մարդիկ ինստիտուտները գրավիտակա թողում արտագաղթում են, ինչ են քննարկում։ Բարձի որ սա քաղաքական որոշում է, դասական տնտեսագիտություն չի։ Բերեք այս քաղաքական որոշումը կայացնենք, և ժողովուրդը մեզ և ձեզ անպայման կհարգի։ Կողմ քվեարկեք սրան։